Շնորհակալություն կազմակերպիչներին այս հնարավորությունն ընձեռնելու համար կարծիքներ փոխանակելու, որը կարծում եմ դիվանագիտական շփումներից ոչ պակաս կարևոր է։ Ես կցանկանայի հարցը դիտարկել մեկ այլ կոնտեքստում՝ վիզաների ազատականացման։ Տեսեք, մենք խոսեցինք վիզաների ազատականացման փորձից այլ երկրների հետ, ասվեց, որ տեսեք, երկրների մի զգալի մասում այդ արտոնությունը դրամադրելուց հետո եղել է անօրինական ներգաղթի աճ։ Եվ դա առաջացել է մտահոգություններ, որոշ կառավարություններ ասել են, որ տեսեք, մեզ մոտ գալիս են ոչ թե փախստականներ, այլ ապահով երկրների քաղաքացիներ։ Այստեղից ինձ մոտ ծագում է հարց, իսկ ինչի համար է վիզաների ազատականացումը ընդհանրապես։ Եկեք վերադառնանք սկզբնական հարցին. Ինչու է Եվրամիությունը կամ որևէ երկիր, ինչպես օրինակ Հայաստանը, ազատական միակողմանիորեն բացել սահմանները Եվրամիության քաղաքացիների առաջ, կամ ինչու է Եվրամիությունը դառնում այլ երկրների առաջ, որպեսզի նախ ավելացնի շարժունակությունը քաղաքացիների, ավելացնի շփումները, հեշտացնի շփումները, երկարաժամկետ կտրվածքով ապահովի մարդ-մարդա, people to people, ոնց որ ասում են, մարդուց մարդ երկխոսությունը, մոտեցնի հասարակությունների իրար, ընդլայնի Եվրոպական միության ազդեցությունը տարածաշրջանում, ընդլայնի այդ ազդեցությունը, ինչը ավելի դժվար կլինի առանց վիզաների ազատականացման ռեժիմի։ Հիմա սա մի պրոցես է, բոլորովին մեկ այլ պրոցես է, փախստականների ընդունման հարցը, պատերազմող երկրներից կամ այլ թեժ կետերից, սա մեկ այլ պրոցես է։ Ես կարաչարկեի այս երկու պրոցեսները չխառնել իրեն, այսինքն մեկը փախստականների ընդունում թեժ կետերից, որը կապ չունի շարժունակության խրախուսման հետ, մարդ-մարդ հասարակությունների երկխոսության հետ և այլն, այլ ավելի շատ կրում է հումանիտար բնույթ, և մյուս կողմից Եվրամիության շահերից իսկ ելնելով իրեն հետաքրքրող տարածաշրջաններում երկխոսության, ինտենսիվության աճը։ Ես նախ ցանկանայի կոնկրետ մեր դեպքում սկսել հեղափոխությանը հաջորդած գործընթացներից, անցած տարի, այս տարվա սկզբին ավելի ճիշտ, Հայաստանի Հանրապետության վարչապետը երկրորդ անգամ հանդիպեց Եվրամիության հանձնաժողովի նախկին ղեկավար պարոն Կլոդ Յունկերի հետ, և համատեղ մամլոյ ասուլիսի ժամանակ պարոն Յունկերը հայտարարեց, որ Հայաստանը տեխնիկապես պատրաստ է վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկին։ Սա ի՞նչ է նշանակում, որ անձնագրերի տեխնիկական բաղադրիչը, միգրացիոն ծառայությունների աշխատանքը, ոստիկանության աշխատանքը, այսինքն տեխնիկապես կանոնները վիզաների ազատականացման համար սահմանված կանոններին բավարարում է Հայաստանի Հանրապետություն տեխնիկապես, բայց եվ այնպես, այո, մենք գիտենք, և դա ասվում է շատ բացահայտ, որ կան ԵՄ անդամ երկրներ, որ ունեն մտահոգություն, որ վիզաների ազատականացումից հետո կարող է լինել ապաստան հայցողների թվի աճ։ Կարող է լինել արդյոք նման աճ։ Այո, կարող է լինել, այո, կարող է լինել։ Արդյոք այս թվի աճի բերած վնասները, վնասները, yeah, right to the point, I was speaking about damages, վնասները, այո, համեմատելի են այն օգուտների հետ, որը կխաղեն երկու կողմերը։ Ես բերեմ մի քանի թվեր, թեև տեսնում եմ, որ Ստիգլմայերի սեղանին այլ թվեր են դրված, բայց տոկոս
են, բացարձակ թվերն են, փոքրինչ տարբեր, ես սա վերցրել եմ Եվրոստատից, տեսեք, 2017 թվականին առաջին անգամ Եվրամիությունից ապաստան հայցողների թիվը Հայաստանից եղել է 6875 Եվրոստատի տվյալներով. 2018 թվականին այդ թիվը կրճատվել է 30% և հասել է 4815-ի։ Մենք սպասում ենք այս տարվա տվյալներին, և եթե այս տարի էլ մենք գրանցենք նման դինամիկա, այսինքն 30-40%-ի նվազում, կարող ենք փաստել, որ սա հստակ ազդակ է և մեր բարեփոխումների բերումով և մեր քաղաքացիների վերաբերմունքի բերումով, որ մեր գործընկեր մի շարք երկրներ Եվրամիությունում կարող են հանգիստ լինել այս առումով, սակայն ես ցանկանում եմ վերադառնալ իմ խոսքի միջուկին, հա, հիմնական ասելիքին. Մենք գիտենք, որ այն երկրների հետ, որոնց հետ Եվրամիությունը ազատականացրել է վիզաները, եղել է ապաստան հայցողների աճ, անկախ նրանից դրան նախորդող տարիներին եղել է նվազում, թե չի եղել, այս հնարավորությունը ես ուզում մենք շատ հստակ հասկանանք, որ կա, մենք չպետի վախենանք խոսել սրա մասին, բայց արդյոք 4000 հոգին, 5000 հոգին, 6000 հոգին, 7-8000 հոգին, նույնիսկ եթե ենթադրենք, որ այսօրվա թիվը, որ մենք այսօր ունենք, կկրկնապատկվի, ինչպես եղել է որոշ երկրների դեպքում, դժվար թե թիվը հնգապատկվի կամ տասապատկվի, խոսքը կարող է լինել կրկնապատկման մասին, արդյոք այս 8000 հոգին այն թիվն է, այն վտանգն է, այն անհանգստությունն է Եվրամիության համար, որ սրա պատճառով արժի այսքան ձգձգել պրոցեսը և զրկվել օգուտներից, զրկվել երիտասարդներից, որ ցանկանում են շփվել իրենց հասակակիցների հետ Եվրամիությունում, կարճ ժամկետով մեկնողներից, ասենք 10-օրյա ծրագրերով, երկշաբաթյա, մեկ ամսյա ծրագրերով Եվրամիություն մեկնող երիտասարդներից, չէ՞ որ երկարաժամկետ կտրվածքով, երկարաժամկետ այս շփումների օգուտը բերելու է շատ, լինելու է շատ ավելի մեծ, քան այս մի քանի հազար հոգու բերած վնասը, բոլոր առումներով, և մշակութային առումով, և տնտեսական առումով, և տարածաշրջանային անվտանգության և կայունության առումով. Ես կցանկանայի մեր, և ես միշտ սա եմ շեշտում մեր Եվրամիության գործընկերների հետ շփումներում և անդամ երկրների ներկայացուցիչների հետ շփումներում. Դուք գիտեք, որ հիմա, օրինակ, վերջերս եվրոպական լոկոստերներից մեկը մտավ Հայաստան. Հիմա այս, տեսեք, պարզ օրինակ, տեսեք, բիզնեսը հարմար գտավ աշխատել այս շուկայի հետ. Նույնիսկ այս վիզային ռեժիմով, նույնիսկ այս պայմաններով, որը հիմա կա, ինչու քաղաքական գործիչները չարձագանքեն բիզնեսին, ինչու ցույց չտան, որ խնդիր չկա, դուք հաշվարկել էիք 130,000 ուղևոր, եկեք ավելացնենք դա, այս դեպքում արդեն մենք խոսում ենք եվրոպական բիզնեսի մասին, Եվրամիության անդամ երկրի կապիտալով հիմնված բիզնեսի մասին, որ հետաքրքրություն է ցույց տվել գալ Եվրամիության ոչ անդամ հանդիսացող երկիր. Եվս մի հարց, դու գիտեք, որ այսօր չէ, վերջին 15 տարիների ընթացքում մեծ ընդլայնումից հետո 2004 թվականին և 2007 թվականի ընդլայնումից հետո Եվրամիությունում այս խոսակցություններն են ծավալվում աշխատանքային, օրինական աշխատանքային միգրացիայի մասին Եվրամիության մի մասից, Եվրամիության մյուս մասը. Դու գիտեք ես խոսակցությունների մասին, սա նույնիսկ ակադեմիական գրականության մեջ է արդեն մտել, քաղաքական դիսկուրս է մտել, շատ թեժ քննարկվում է, թե բա ինչպես կլինի այսպես, որ Եվրամիության մի մասից մարդիկ կարող են շարժվել մեկ այլ մասը, աշխատել, գիտեք թե ինչ նույնիսկ քաղաքական խնդիրն է սա հարուցեց Եվրամիությունում. Եվ իմ կարծիքով հիմա եկել է պատասխանը, որ վերջի վերջո Եվրամիությունը տես հարցի պատասխանը, լավ դա պրոբլեմ է թե չէ, մարդկանց ազատ տեղաշարժ ընդհանրապես,
խնդիր է, թե չէ, մենք ինչպիսի Եվրամիություն ենք, դուք Եվրամիություն, ինչպիսի Եվրամիություն է ուզում տեսնել, ընդլայնվող, բաց, աշխարհի առաջ բաց համակարգ, թե ինքն իր մեջ փակված, ինքն իր մեջ ներքաշվող համակարգ. Այս հարցի պատասխանից կախված կլինի մեզ հետ վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկի մասին հետագա ընթացքը. Իմ կարծիքով, եթե Եվրամիությունը, yes, I can, again, եթե մենք, just one or two minutes, so, եթե մենք ծանկանում ենք ունենալ տարածաշրջանային կայունության մասնակից Եվրամիություն, տարածաշրջանային անվտանգության, կամ եթե մենք ծանկանում ենք ինչպես Եվրոպագիտության տեսությունն է ասում, հա, տարածել այդ European normative power, այսպես կոչված այնց հասկացություն կա Եվրոպագիտության մեջ, հա, եվրոպական նորմերն ու ստանդարտները, մենք չենք կարող խուսափել այս պրոցեսից, անձամբ ես կասկած չունեմ, որ վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկից հետո մի քանի տարում վիզաները ազատականացվելու են, ես որևէ կասկած չունեմ, հասնի թե երբ կսկսվի այդ ազատականացման երկխոսությունը, ես հույս ունեմ, որ եթե մենք այս տեմպով շարունակենք աշխատել մտահոգություններ ունեցող այս պայծությամբ 1-2 երկրների հետ, և եթե մեզ հաջողվի իրենց համուզել, որ այս ռեժիմից եկած օգուտները կլինեն շատ ավելի, քան հնարավոր վտանգները կամ վնասները, մենք դրան կարող ենք հասնել, ազատականացումը կարող ենք սկսել նույնիսկ հաջորդ տարի. Սա լրիվ ռեալիստական է ինձ համար։ Շնորհակալություն։